Պարոն Մարտիրոսյան, ողջույն։ Բարև ձեզ։ Շնորհակալություն ուղիղ եթերում հարցազրույցի հնարավորության համար և անմիջապես ձեզ հարցնելու եմ։ Հայաստանը բանակցային սեղանի առաջ, նախ Ադրբեջանի մասով։ Ձեր գնահատականը խնդրում ենք ներկայացնել, ինչ է անում Երևանը, ինչն է սխալ անում և ինչ է դեռ հնարավոր փոխելու փրկել։ Շնորհակալություն հարցի համար, ավելի դժվար է գտնել ինչն է ճիշտ անում Երևանը։ Սկսենք ամենակարևորից, որպես բանակցող ես միշտ այդ հարցը եմ սկսում։ Այսինքն նպատակադրումը ինչու՞մն է։ Ինչ նպատակ են հետապնդում մեր բանակցողները, ես նկատում եմ Երևանը։ Եվ եթե իրանց նպատակները համընկնում են մեր նպատակների հետ, մեր ասելով իմ և ձեր նպատակների հետ, ուրեմն դա պետք է լինի Արցախը հայկական պահելը, շարունակել պայքարը, որպեսզի անկախ ճանաչվի, ուրեմն չեզոքացնել ճնշումը Ադրբեջանի կողմից, որպեսզի ցեղասպանություն տեղի ունենա և հայրը սովամաչ լինեն այսօր, ճանապարհը բացվի և այլն։ Եթե դա է նպատակը, ապա մենք պետք է նայենք ինչ գործունեություն են ծավալում, հա, բանակցողները, որտեղ են բանակցում, ինչի մասին են բանակցում։ Եվ իրանք ընտրել են միջազգային այսպես կոչված հարտակները, այսինքն ՄԱԿ և այլն։ Եվ այդտեղ խնդիր է առաջանում, եթե դու անում ես այդ և դու չես կարողանում լուծել այն ամենակարևոր հարցը, որ այսօր դրված է քո առջև, ինչու ես դու շարունակում դա անել։ Գիտեք, Ալբերտ Էյնշտեյնը ունի սենց մի դիպուկ ասացվածք, ասում է, եթե դուք նպատակ ունեք և գործունեություն եք ծավալում, չեք հասնում ձեր նպատակին, բայց շարունակում եք նույնը կրկնել, դա խելագարության նշան է։ Ես չեմ համարում, որ իրանք խելագար են, իսկ եթե այդպես չի, ուրեմն հարց, արդյոք իրանց նպատակները և մեր նպատակները նույն են։ Ոչ, իրանց նպատակն է իշխանություն պահելը և այդ ամբողջ դիվանագիտությունը, որ իրանք ծավալում են այսօր, դա ուղղակի ներսում ժողովրդին ցույց տալը, որ մենք տեսեք ինչ մեծ ծավալի աշխատանք ենք անում, սպասել է պետք, համբերատար է պետք լինել, դեր առաջի քայլն է, բայց տեսեք միջազգային հանրությունը, այսինքն ՄԱԿ-ի կողմից կամ Եվրոմիության կողմից, ոչ մի մենք կոնկրետ ճնշում չենք տեսնում Ադրբեջանին, այսինքն եթե դա չի աշխատում, ուրեմն պետք է մտածել մեր մտածելակերպը, ուրեմն պետք է ինչ-որ մի բան փոխենք, հա, որ հասնենք մեր նպատակներին, իրանք դա չեն անում։ Պարոն Մարտիրոսյան, ՄԱԿ-ի մասին եք նշում, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստի մասին եմ ուզում հարցնել ձեզ, սա ֆեյլ էր, հնարավոր էր անել ավելին, քան եղավ։ Տեսեք, ես համարում եմ, որ այդ ամբողջ գիծն է ֆեյլ, որովհետև այսինքն չի բերելու մեզ այն նպատակներին, որոնք մենք ունենք մեր առջև, կարճատև շատ կոնկրետ նպատակներ, որ ունենք մեր առջև, ինչու, որովհետև ՄԱԿ-ում դա շատ երկարատև գործընթաց է, բայց եթե նույնիսկ ընդունենք, որ իրանք այդ գործընթացն են անում, հարց է առաջանում, արդյոք ավելի լավ հնարավոր չէր անել։ Այո, հնարավոր էր, որովհետև բանակցողները ոչ միայն սեղանի շուրջ են բանակցում, այլ սեղանից դուրս էլ են բանակցում, այլ կողմերի հետ են բանակցում, իսկ կա որոշ ինչ-որ բաներ, որ մեզ պետք է մտահոգի այն հայտարություններից, որոնք հնչեցին, նույնիսկ նախագահող Միացյալ Նահանգների կողմից, նայած բոլորը գոհ են իր ասածից, ասեմ ձեզ, ինքը վերջում ասեց, որ պետք է նաև անհատների իրավունքները Նագորնո-Ղարաբաղ պահպանեն, այսինքն չի խոսվում նույնիսկ հայության մասին, ինչ նշանակում անհատների, դա նշանակում է, որ մեր դիվանագիտությունը լուրջ չի աշխատել ամերիկյան կողմի հետ, այսինքն ավելին կարամ ասեմ դրա մասին, բայց ընդհանրապես ասում եմ, այդ մոտեցումը, որ մենք պետք է աշխատենք միջազգային հանրության հետ, դա հետետություն է, ինչու, որովհետև աշխարհ կարգը փլվում է, այսինքն պարոն Փաշինյանը ինքը իր շուրթերից ենք լսել, դա փաստ է, եթե դու ինքդ ասում ես, որ փլվում է, չի աշխատում և այլն, ինչու ես շարունակում այդ գիծը։ Եթե ոնց որ գիտեք, պատերազմի ժամանակ շատ էին տարածել այդ մոտեցումը, որ այս սա պետք է համբերենք և հումանիտար այս ուրեմն ճգնաժամը բերելու են նրան, որ Կոսովոյի նման Արցախը ճանաչելու են,
Հասկանք, մարդիկ խոսում են այնպիսի բաների մասին, որոնց երևի չեն էլ գիտակցում ինչը։ Ասեմ ձեզ, այսօր Բելգիայի արտաքին գործոստնախարարն էր Երևանում, բայց արդյոք պարոն Միրզոյանը գիտի, որ խոսքերնակ Բելգիան առաջին երկրներից էր, որ ճանաչեց Կոսովոն։ Իսկ տարբերություն կա Կոսովոյի և Արցախի միջև։ Եվ ինչ մտկեր ունի այդ տիկինը։ Կամ գիտի ինքը, որ 21 թվին մի տարի առաջ, միջև նախագահ արտաքին գործոստ նախարար դառնալը, նա այցելել էր Ղրիմ։ Հասկանում եք, մենք հիմա տեսնում ենք, որ տարբեր երկրներ իրանց շահերը հետապնդում են, եւ այդ ընթացքում այդ ընդհանուր հայտարարած արժեքները դրանք կեղծ են, իսկ մեր դիվանագիտությունը ոնց որ ընկել է արժեքների հետևից, փոխարեն աշխատում շահերի հետ, շահերի հետ, Հարոն կոնկրետ Մարտիրոսյան, նաև պետրոների շահերի հետ։ այո, 1 տարի առաջ, Հարոն Մարտիրոսյան, ձեր հարցազրույցներից մեկում դուք նշել եք, որ առանց Արցախի կարգավիճակի և անվտանգության երաշխիքների որոշման հակամարտությունը կարգավորումից կլինի այնքան հեռու, որքան պատերազմից առաջ էր։ Ըստ Այո։ ձեզ, որտեղ ենք մենք հիմա և որ կողմ պետք է շարժվենք։ Լսեք, մենք հիմա գտնվում ենք, մենք ասելով ես առաջերթին Արցախի նկատի ունեմ իհարկե, մենք գտնում ենք ավելի վատ վիճակում, քան 1988 կամ 89 թվին։ Այնպիսի լծակներ ունի Ադրբեջանը այս պահին, որոնք ինքը չուներ խոսքերնակ այն ժամանակ։ Ավելի ծանր վիճակում են գտնվում, եւ այդ ծանր վիճակից դուրս գալու համար մենք որպես ազգ ունենք միակ ձև, մի ձևնա, որ տալիս է մեզ այդ ուժային ասիմետրիան փոխելու համար, մենք կարողանանք գոյատևենք եւ կարողանանք պայքարել։ Դա մեր մարդկային կապիտալն է։ Այսինքն, մենք որպես ազգ ոչ թե պետք է դիտվենք Հայաստանի բնակչություն, այլ որպես Հայաստանի քաղաքացիներ, Արցախի բնակչությունը, Արցախի քաղաքացիները եւ Սփյուռքը։ Եվ դրա անելու համար իրանք պետք է լրիվ ուրիշ ձև մոտենան խնդրին, բայց իրանք չեն անում դա։ Ես նկատի ունեմ մեր իշխանությունները։ Եվ եթե դու դա չես անում, դու թույլ ես, դու գնում ես զիջումների եւ մյուս կողմը ավելի մեծ զիջումներ է քեզանից պահանջում։ Դա ամենավատ խնդիրն է, այս պահին ամենավատ խնդիրը դառնում է, որ մեր բանակցողները պատրաստ են գնալ բոլոր զիջումներին, որպեսի գան իրենց այսպես կոչված խաղաղությանը եւ ընդունեն այն բոլոր պահանջները, որը Ադրբեջանը այսօր ներկայացրել է։ Եվ դա պարզ է, որ ոչ միայն բերելու է Արցախի կորուստին, այլ կարող է ոչ թե կարող է, այլ հաստատ դնելու է հարցականի տակ հայկական պետականությունը, որովհետև ադրբեջանական եւ թուրքական կողմերը իրանք չեն հրաժարվել իրանց երկարատև ծրագրերից, իրանք ունեն ռազմավարական ծրագիր, մենք գիտենք այդ ծրագիրը։ Հիմա եթե իրանք չեն հրաժարվել այդ ծրագրի, դուք կարող եք խոսել խաղաղության մասին եւ այլն, բայց իրանք անելու են ամեն ինչ այս պահին էս են վերցնում, որը որ կարեւոր է իրանք համար, հետո կլինի Զանգեզուր, հետո կլինի մնացածը։ Մենք այդ ամենը տեսնում ենք, ինչի մեր իշխանությունները չգիտեն դրա մասին, գիտեն։ Դեպքում հարց, ինչու են անում են ինչ որ անում են, որովհետեւ իրանք համար իշխանությունը պահել ավելի կարեւոր է, քան հայկական շահերը։ Իսկ եթե հայկական շահերը իրանք չեն ձևակերպումը, ասում են, այ մեր շահերը այսօր Թուրքիայի հետ հարաբերությունները բարելավելն է, Ադրբեջանի հետ փակել Արցախի հարցը, այդ ձև են իրանք ներկայացում մեր ազգային շահերը, բայց արդյոք մեր ազգային շահերը այդպիսին են։ Ոչ, իհարկե ոչ, այդ ոչ միայն ես եմ ձեզ կարծում, բայց շատերը, նույնիսկ Երևանում հարցումներ անցկացրած, մոտ 80-90%-ը բնակչության ասում է, որ համաձայն չեն, որ Արցախը մնա լինի Ադրբեջանի մասը։ Դա ինչ նշանակում, դա նշանակում է, որ իրանք ներկայացրած տեսլականը եւ իրանք ներկայացրած որ դրանից ամեն սկսում նպատակներից, հա, այսինքն եթե այդպես են իրանք պատկերացնում, այդպես էլ իրանք բանակցում են, այդպես էլ բանակցում են, եւ դրա համար գնում են զիջումների եւ գնալու են ավելի մեծ զիջումների։ Հայ Մարտիրոսյան, այսպեսի հարց եմ ուզում տամ, մի քանի դրվագ էլի քննարկենք։ Օրինակ Արադ Միրզոյանը խոսում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստից առաջ, անմիջապես առաջ,
մի երկրի արգործնախարարը, որտեղ կա ուժեղ հայկական համայնք, հա, Բրազիլիայի, եւ այնուհետեւ Բրազիլիան ավտոնոմիա խորհրդի նիստի ժամանակ գործարկում է Խանքենդի բառը։ Մյուս դրվագը Արադ Միրզոյանը 3 ուրեմն իշխանական Telegram ալիքների միջոցով հա ինֆորմացիա է թողնում, որ ԱՄՆ-ն դեմ էր, որպեսզի ռեզոլյուցիա ընդունվեր եւ ինչ որ խաղաղա, այսինքն որ կարող է նպաստել, որ ռուսները այնտեղ ուժեղանան, կոնկրետ Telegram ալիքների հիմա չեմ հիշում, բայց կառավարության հետ կապ ունեցող բաներ են, եւ այսօր ասուլիս է տալիս եւ խնդրում է, որպեսզի իրեն հարց տան, արդյոք ԱՄՆ-ն փորձել է խոչընդոտել ռեզոլյուցիա չընդունել եւ ինչ որ բան է տակից դուրս է գալիս, ինչ որ անհասկանալի բան։ Հիմա մենք ես ժամանակին Զորաբ Նացականյանին եմ հարց տվել փակ քննարկման ժամանակ, որ արդյոք այն բանակցությունները, որ դու վարում ես, այն փաստաթուղթը, որ դու քննարկում ես, համընկնում է Փաշինյանի վարած բանակցությունների հետ, եւ ճիշտ ասած վերջում ես ճիշտ դուրս եկա։ Հիմա Արադ Միրզանի ֆունկցիան ինչու՞ն է ընդհանրապես։ Նա ինչ է անում ըստ ձեզ, էլի, որովհետեւ ամեն դեպքում արգորս նախարարը դա հիմնական բանակցողն է, որը արդեն կազմ պատրաստ ամեն ինչ վերում է տարիսի ղեկավարին բանակցելուց առաջ։ Պարզ է, որ այս մարդը իր տեղում չէ, բայց ինչ կարելի է անել, այսինքն միգուցե ինքը մեզ լսի, միգուցե ինչ-որ մի բան սովորի։ Բանակցողները պետք է փոխվեն, եթե ինձ հարցնեք, ես երբ չեմ դիտում պարոն Միրզոյան որպես ինքը մենակ չի բանակցում, ինքը այդ իր ֆինտը ամերիկացիներ է, դա ինչ է ձեզ։ Դե տեսեք, իրանք փորձում են ամեն ձև ցույց տալ, որ մենք ամեն ինչ անում ենք, մենք փորձում ենք, բայց չի ստացվում, այսինքն դա նույն պատասխանատվությունը ոնց որ քերելը, հա, իրանցից, այ մենք փորձեցինք, բայց ամերիկացիք դեմ են ռեզալյուս։ Այսինքն դուք հասկանում եք, բանակցողը որ մոտենում է բանակցային խնդրին, ինքը սկզբից էլ պետք է վերլուծի ինչ շահեր ունեն կողմերը, եւ այս պահին հակադրված են, այսինքն էգզիստենցիալ պայքարի մեջ են գտնվում Միացյալ Նահանգները, Արևմուտքը եւ Ռուսաստանը։ Եւ եթե դու դուքամ հասկանում ես, դու հասկանում ես, որ այդ հարտակը, որ դու կընտրել ես, մակը, այդտեղ հնարավոր չի լինելու ինչ որ մի բանաձև ընդունել, որովհետեւ եթե լինի բանաձև, որը որ պրո հայկական է, խոսքի օրինակ, Միացյալ Նահանգները կորցնում են իրանց դիրքը որպես միջնորդ, որտեղ Ադրբեջանը ասի չեն կունտունում։ Իրանք չեն ուզում այդպիսի բան։ Իրանց խաղի մեջ կարևոր է, որ իրանք մնան որպես միջնորդ եւ իրանց տարբերակները ընդունվեն ի վերջո կողմերի կողմից։ Նույնն էլ կարելի ասել Ռուսաստանի մասին։ Ռուսաստանն էլ չի ուզենա, որպեսի ինքը ընդունի մի բանաձև, որտեղ պրոհայկական կլինի, ադրբեջանի դեմ կլինի։ Ինչու՞, երկար պատմություն է, մենք գիտենք, շահերը եւ այլն։ Դրա համար չեն ուզում, ոչ մի կողմն է ուզում, ոչ էլ մյուս կողմն է ուզում, որտեղ իրանք ոնց որ առանց համաձայնեցնելու համաձայն են, որ բանաձև պետք չի ընդունել մեզ, որ բանաձև էլ ընդունվեր, տեսեք, մենք շատ անգամ հույստերը դնում ենք այդ բանաձևների վրա, իբրև ՄԱԿ-ը, եթե բանաձև է ընդունում, ամիջապես գործնեություն է ծավալվում եւ պատժվում է կողմը։ Դա այդպես չի, մենք ինչի՞ չգիտենք Իսրայել-Պաղեստինական հակամարտությունը, արդեն քանի տարի շարունակվում է, մոտանում ենք 80 տարվա, կամ Կիպրոսը, կամ այլ, կամ վերցնենք նույն պարոն Փաշինյանին, հա, կամ պարոն Միրզոյանին։ Պարոն Փաշինյանը ասում է, որ կրկնում է ադրբեջանական ազերագիտպրոպի թեզերը, որ տեսեք, հայկական կողմը համարյա թե 30 տարի չէր իրականացնում պահանջները, որ 4-ը բանաձև կար ՄԱԿ-ի։ Դա այդպես չի, մենք գիտենք, բայց եթե ինքը ասում է, որ դա այդպես է, կրկնելով ադրբեջանական թեզերը, հարցածակում, եթե դու տեսնում ես, որ հայկական կողմը քո ասելով, դրամաբանությունը քո ասելով, հայկական կողմը չի արել 30 տարի, հարց, ինչից ելնելով դու պատկերացում ես, որ Ադրբեջանը հիմա պետք է անի, նույնիսկ եթե բանաձև լինի, եթե այդ բանաձևը իր շահերին չի, դա դրամաբանական չի։ Հիմա ինչ վերաբերում է պարոն Միրզայանին, Բրազիլիայի, Միացյալ Նահանգներին, ել եմ ասում, կարելի էր երևի օգտագործել, ավելի լավ օգտագործել մեր ուժը, այսինքն սփյուռքը, եմ ասում, թե Բրազիլիայում, թե Միացյալ Նահանգներում, որպեսզի ավելի լավ պատրաստվեին, կամ չգնային այդ ճանապարհով ընդհանրապես։ Մեզ իրանք ոնց որ հույս են տալիս, հիմա այդ ճանապարհով
Շարունակելու են տենց հույս տալ։ Դա մինչ չէ լավ է սпасել։ Այ հիմա արդեն պատրաստվում ենք, որ պետք է նիստ լինի, որը նվիրված կլինի բանաձևին։ Դա է ճանապարհը, չի տանում մեզ կարճատև լուծումները, որոնք մեզ պետք են ասել, դրան չի տանում։ Ինչը կարա տանի, էլ եմ ասում, ավելի լուրջ դիվանագիտություն բոլոր առանձին ուժային կենտրոնների հետ։ Այդպես մենք կարող ենք Պարոն Մարտիրոսյան, ձեզ հիմա հարց են ուղղելու Լոս Անջելեսի մեր խմբագրությունից, ինչպես գիտեք, ձեզ հետևում են նաև Մոսկվայից, այնուհետև կլինի հարց նաև Մոսկվայի մեր խմբագրությունից։ Հիմա նախ Արթուր Սահակյանը, Արթուր, խնդրեմ։ Ողջունում եմ պարոն Մարտիրոսյանին, Տիգրանը մասամբ կանխեց իմ հարցը, բայց այնուամենայնիվ ուզում շարունակել թեման։ Տեսեք, հիմա Նիկոլ Փաշինյանը եւ Արարատ Միրզոյանը երկուսն էլ հայտարարել են, որ Արցախը Ադրբեջանի մաս է, բայց կարծես թե հակասություն, ոչ թե կարծես թե իրականում կա, որտեղ դրանք չեն հարցնում, թե ինչ է ուզում Արցախցին, իսկ Արցախցին ուզում է ազատ ապրել, անկախ ապրել եւ իր չի պատկերացնում Ադրբեջանի կազմում, հենց դա է ամբողջ պայքարը եւ համահայկական կոնսենսուս կա այս հարցում։ Ըստ էության նրանք բանակցում են երկուսն էլ կամ մնացած թիմի անդամներն էլ ցեղասպանության չընթարկելու մասին, ինչը կարծում եմ այդքան էլ չի տեղորվում Արցախի շահերի մեջ։ Ուզում եի հարցնել, որպես բանակցությունների մասնակը, դուք տեսնում եք ինչ-որ մեխանիզմներ, որ կարող են փոխվել բանակցողները, օրինակ ասենք հայտնվեն մարդիկ, որոնք ներկայացնում են Արցախի շահերը եւ ոչ թե ասենք ինչ-որ նեղ խմբակի տեսակետները, որոնք են ասենք Նիկոլ Փաշինյանը եւ Արարատ Միրզոյանը, որոնք պատկերացնում են Արցախը որպես Ադրբեջանի մաս։ Հնարավոր է փոխել բանակցողներին այս ընթացքում, կան այդպիսի մեխանիզմներ թե ոչ։ Ոչ, չէ, կան մեխանիզմներ, մեխանիզմը միակն է, դա քաղաքական իշխանապողությունն է։ Միչև պարոն Փաշինյանը լինելու է վարչապետ, ինքն է որոշում, ինքը որոշել է, որ ինքը ճիշտ ճանապարհով է գնում եւ այդպես պետք է լինի։ Արարատ Միրզոյանը ուղղակի կատարում է ինչ որ իրանք ներսում քննարկում են, հանձնարարվում է, ինքը դա կատարում է։ Հիմա տեսեք, երբ որ Բրազիլիայի ներկայացուցիչը Խանկենձի բառը օգտագործում, դա հնարավոր է դարել, որովհետեւ իրանք բոլորը տեսնում են, որ այո, հիմա կա կոնսենսուս, նույնիսկ Հայաստանն է միացել այդ կոնսենսուսին միջազգային, որ Արցախը Ադրբեջանի մաս է։ Այդպես է, եթե հայկական կողմը, հայկական դիվանագիտությունը բանակցային սեղանից դուրս, հա, Բրազիլիայում այդ ծավալեր աշխատանք տաներ, մենք չենք լսի Խանկենձի բառը, եթե ճիշտ ձևով իհարկե լիներ։ Հիմա դուք ասում եք հնարավոր է փոխվի բանակցողը, թե չէ։ Դրա մասին խոսել է նաև Վարդան Օսկանյանը, որին ես հարգում եմ, դիվանագետը, փորձարու եւ այլն, ասում էր՝ տվեք մեզ 3 ամիս, 3 ամսում փոխենք, անենք եւ այլն եւ այլն։ Ինչ պատասխան ստացա՞։ Ոչ մի, այսինքն արհամարվեց, այդպես իրանք բանակցողին չեն փոխի, որովհետև բանակցողը փոխելը կնշանակի փոխել ամբողջ մտածելակերպը, որովհետև եթե նպատակ կա, գործնեություն կա եւ գործնեությունը չի հասնում քեզ այդ նպատակին, դու պետք է հարց տաս, արդյոք մենք ճիշտ ենք խնդիրը վերլուծել, արդյոք մենք ճիշտ ենք հասկանում խաղը եւ այս խաղի մեջ ավելի արդյունավետ եւ հաջողակ լինելու համար ինչա պետք անել։ Իրանք չեն ուզում դա փոխել, որովհետև իրանք նպատակնա շարունակել անել են ինչ որ անում են, եւ այդ դիվանագիտությունը, որ իրանք հիմա ընտրել են, թույլ է տալիս, էլ եմ ասում, ներսում ձեզ եւ ինձ համոզել, որ իրանք ինչ որ գործնություն են ծավալում, ոչ մեկ չի արցնում էֆեկտիվության մասին այդ գործնության, հա, ինչ կամով արդյունավետ է դա, իսկ դրսում իրանք ստանում են դրական, ուրեմն ոնց որ միավոր են, հա, վաստակում, որովհետև դրսում իրանք ասում են, այ ինչ լավ երկիր եք դարել, խաղություն եք ուզում, հրաժարվել եք Արցախից, այդ ամենը շատ լավ է, դրա համար ինքը մնում է դրսի համար լեգիտիմ իշխանություն, իսկ քանի որ ինքը լեգիտիմ իշխանություն է դրսի համար, ինքը շարունակում է այդ անել, իսկ ներսում վտանգ չկա իրան, ինքը չի տեսնում, վտանգ չկա ոչ ընդդիմությունից, ոչ միտեղից վտանգ չկա, որ ասի, թե ներսում իրավիճակը կարող է պայթի եւ ես կարող եմ իշխանությունը կորցնեմ, ինքը այդպես չի տեսնում այս վիճակը, դրա համար շարունակելու է ինչ որ անում է, իսկ արա ինքը լսի, այո, իսկ եթե մասնագետներին կողքից, թե չէ, ես չեմ կարծում, որ ինքը այդպեսի ունակություն ունի կամ ցանկություն ունի։ Պարոն Մարտիրոսյան, հիմա
հասկանալի է պարոն Մարտիրոսյան, ներողություն, եթե կարելի է կարճ։ Իհարկե, իհարկե։ Իհարկե։ Խոսքս դրա մասին էր, քանի որ խոսքը վերաբերվում է Արցախին, տեսեք, եթե Արցախի կողմից հնչում է այսպիսի հայտարարություն, որ Հայաստանի ներկայիս իշխանությունները չեն արտահայտում մեր շահերը, բանակցությունները մեր մասին են, բայց նրանք չեն արտահայտում մեր շահերը, նաև նման հայտարարություններ հնչում են, ասենք, Սպյուռքից, այսինքն կա համահայկական կոնսենսուս, որի մեջ չի տեղավորվում Հայաստանի իշխանությունների տեսակետը, նման պարագայում դարձյալ հնարավոր չէ փոփոխություն, անձերի փոփոխություն բանակցությունների գործընթացում։ Դասակ եթե լիներ ժողովրդավար երկիր, հա, ես էլ չեմ ասում, որ հենց ինքը վարչապետը արդեն հրաժարական էր տվել մի տասնյակ դեպքեր կա, որից հետո միանշանակ մեր պատկերացրած ժողովրդավար երկրներում ինքը հրաժարական պետք է դա, բայց ինքը շարունակում է, ինքը ասում է, ինձ ընտրել են, ես հրաժարականս տվել եմ 21 թվին, ինձ նորից վերընտրել են, եւ ուրեմն ես ունեմ մանդատ անելու այն, ինչ որ անում եմ։ Հիմա ձև կա փոխելու, հա, ոնց որ ձևավորվում է կոնսենսուս, թե Արցախի, թե բնակության մոտ Հայաստանի, ելեմ ասում, 80-ից 90% համաձայն չեն վարչապետի վարած արտաքին քաղաքականությունից։ Եվ կա նաև Սփյուռք, որտեղ ես չգիտեմ, հարցումներ չեն անցկացրել, բայց այն դիրքը, որ ինքը զբաղացրել է Թուրքիայի բանակցություններում ցեղասպանության վերաբերյալ եւ Արցախի վերաբերյալ, դժվար թե տարբերվեն Հայաստանի թվերից, հա, 80-ից 90%, բայց դա ինքը համարում է, որ դա չի նշանակում, որ ինքը պետք է հրաժարական կա տա կամ դուրս գա քաղաքականությունից, ոչ, կամ իր թիմը, որովհետեւ իրանք սնկացրել են քաղաքականության մեջ, սնկացված են, ինչն ապահում իրանց, էլ եմ ասում, ուժայինները ներսում, բանի, ուրեմն, ընդդիմության թուլությունները, բնակչության ապաթիան, հա, ասում են 90%-ը, որ պետք է մնա Արցախը անկախ, բայց արդյոք իրանք պատրաստ են ինչ-որ գործնություն դրա համար ծավալել։ Եվ Սփյուռքն չի կարող իրա վրա ազդի, իսկ դրսի խաղացողները, իրանց շահերից ելնելով, գտնում են, որ այո, ինքը շատ իրենց համար ընդունելի է, իրենց շահերի համար ընդունելի է։ Դրա համար իրանք Մարտիրոսյան, պարոն Մարտիրոսյան, հիմա Մոսկվա, որտեղից հարցը հղում է Հայկ Խալաթյան։ Հայկ, խնդրեմ։ Խնդրեմ։ Ողջունում եմ պարոն Մարտիրոսյան։ Իմ հարցը գիտեք ինչ է, ես հարցը տվել եմ նաև ռուսական ԱԳՆ-ի ներկայացուցիչներին, բայց հետաքրքրեց կարծիքն էլ իմանալ։ Տեսեք, հիմա սեղանին մի փաստաթուղթ է, որով փաստացի Արցախը ճանաչում է Ադրբեջանի մաս Հայաստանի կողմից, Մոսկվայի դիրքորոշումն է հետաքրքրի։ Նախկինում Մոսկվան առաջարկում էր Արցախի կարգավիճակը թողել ապագային, այսպես կախված թողնել ապագայում լուծելու համար։ Այժմ Մոսկվան համաձայն է այդ տարբերակին, չնայած ներկա տարբերակը կարելի է մեծամասամբ Վաշինգտոնում եւ Բրյուսելում է մշակվել, եւ հենց նպատակը նա եղել Արցախը հանձնելով Ադրբեջանին, ազատել Հայաստանին եւ Ադրբեջանին Ռուսաստանի ազդեցությունից։ Հիմա հետաքրքիր է, Ռուսաստանը առաջարկելով Մոսկվայում ստորագրել այդ փաստաթուղթը, ինչ է ուզում, նպատակը ո՞րն է, իշխանը ո՞րն է լինելու, նպաստել այդ ծրագրի իրականացմանը, իրեն դուրս մղելու տարածաշրջանից, թե Ռուսաստանը փոցում է այսպիսով ժամանակ շահի, որպեսզի հետագայում ուրիշ դիրքորոշման հանդես գա, ո՞րն է Ռուսաստանի շահը, առաջ տանելու մի փաստաթուղթ, որը իր դեմ է մշակվել եւ ոչ իր օգնությամբ նույնիսկ։ Դա հին դիվանագիտական խաղն է, հա, վերցնել այն, ինչ որ մյուս կողմը արել է քո դեմ, ու փորձել օգտագործել դա քո շահի նպաստով դարձնել։ Առաջինը, Ռուսաստանը պնդելու է, որ եթե լինելու է ինչ որ պայմանագիր, դա պետք է կնքվի Մոսկվայում, հա, այտենց իրանք ամեն ձև խոչընդոտելու են այլ ինչ որ ընդդրություն, իրանք փորձում են համ ժամանակ շահել, համ վերջի գիծը պահել, հա, վերջի գիծը ո՞րն է լինելու։ Վերջի գիծը իրանց համար լինելու է, որ այո, կողմերը հիմա մեր միջնորդությամբ կնքել են պայմանագիր, Հայաստան, դուք ուզում եք ճանաչել Արցախը Ադրբեջանի մաս, մենք ձեզ այլ ձև ենք ասում, բայց դուք գնացիք ճանաչեցիք, ձեր ընտրությունն է, դուք այդպես եք ընտրել, թե այդպես թող լինի, մենք էլ դեմ չենք, որովհետև դեմ չենք կարող լինել որպես միջնորդ, հա, էլ եմ ասում, իրանք մրցակցության մեջ են այդ միջնորդային դաշտում Միացյալ Նահանգների հետ, եւ եթե իրանք հիմա պատկերացրենք, իրանք հիմա ասում են, բա չէ, մենք շարունակում ենք պնդել, որ պետքա, ուրեմն, չենք ընդունում այդ մոտեցումը, պետքա լինի
ուրեմն ստատուսը պետք է ապագայում որոշվի եւ այլն։ Իրանք կորցնում են Ադրբեջանը այդ ընթացքում։ Իրանք չեն ուզում այդ քայլեր անեն։ Իրանց հիմա ավելի մոտ է ինչ որ չափով Ադրբեջանի խաղը, քան հայկական կողմի խաղը։ Ինչու է դա երկար պատմություն, ա չեն վստահում եւ այլն, այդպես է։ Բայց ինչ են իրանք ուզում անեն այս քայլով։ Իրանք ասում են, մենք էլ ենք նույնը առաջարկում Ադրբեջան-Հայաստան, ինչի՞ գնում Բրյուսելում ստորագրում, եկեք ստեղ ստորագրեք, եւ այդ ստորագրելը ստեղծելը ժամանակաշահում եւ ամենավերջի գիծը իրանք կպահեն։ Վերջի գիծը արդեն պարզ է ինչ անելու, որ կա բնակչություն հայկական, որը դեռ վտանգված է, քանի որ այդ թշնամությունը երկար է տևել եւ վտանգներ կան, որ կարող է սրվեն հարաբերությունները համայնքների միջեւ, մենք դեր ունենք, դերակատարում ենք որպես խաղապահ ուժ։ Այդ իրանք աշխատելու են ամրապնդել նույն այդ պայմանագրում, որը որ Մոսկվայում պետք է կնքվի։ Այդ թե ինչն է իրանց խաղ լինելու։ Ոչ թե ընդունել ինչ-որ Բրյուսելը եւ Վաշինգտոնն է առաջարկում, այլ վերցնել իրանց առաջարկը, բայց իրանք շահ անպայման ամրապնդել այդ։ Օր Մարտիրոսյան, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցազրույցի համար, մանրամասն այսքան դետալային վերլուծության համար շնորհակալություն։ Հուսով եմ, որ մենք առաջիկայում դեռ հնարավորություն կունենանք նաև Թուրքիայի թեմայով առանձին Էրդողան-Փաշինյան գործընթացի մասին առանձին զրուցելու ուղիղ եթերում։